ուղիղ տեղեկությունները ստանալ, ով են այդ պատվերները հասնում դատավորներին։ Մի օր դա կներկայացնեք, դուք դե ինչ ճշմարիտ դա դրա ժամանակը դա կներկայացվի, կներկայացնեն անուններ, անուն առանուն, այդպես մի բանից ինձ եմ ասում, ես գիտեմ։ Հա, այնպես չի, որ այս ամեն ինչը միշտ լինելու է փոխարինված։ Այս ամեն ինչը մի օր բացահայտվելու է, այս ամեն ինչը մի օր ունենալու է իր օրինական ընթացքն է ստանալու և օրինական լուծումն է ունենալու և զսպանակը ինչքան ավելի շատ այսպես սեղմվի, ինչքան մի օր ավելի ուժեղ, ավելի մեծ ուժով հետ է բացվի։ Ձեր խոսք ավելի շատ ուղղված է ճնշողներին, պարտադրողներին, թե ճնշողներին։ Իմ խոսքը ուղղված է նրանց, ովքեր որ կարծում են, որ այն խախտումները, որոնք որ հիմա իրենք պատարում են, լինի ճնշողը, թե ճնշվողը, թե ճնշվանտակ։ Այդ խախտումները կարող է պատահի իրենց, այսինքն երբևիցե իրենց գնահատականը չստանան։ Ես դատական նիստի ժամանակ երկու կամ երեք անգամ ասեցի, երբ դա շատ նյարդային ռեակցիա առաջացրեց դատախազների համար, ես ասացի, որ ես չեմ հասկանում, ինչու են իրենք կարծում, որ եթե հիմա Վահագն Հարությունյանին իրենք մեղադրում են ինչ-որ մի արարքի մեջ, պարկուչներ փոխելու մեջ, ու դեռ պարզ չէ, պարկուչներ իրական փոխել են կամ թե չէ, ինչու են իրենք կարծում, որ այս պահին իրենց արածը, հաստացի արածը ավելի լավ է, կամ ավելի քիչ դատապարտելի է, կամ քրեական ռեսպեկտի տեսանկյունից ավելի ներելի է, կամ այն ինչ որ իրենք հիմա վերագրում են Վահագն Հարությունյան, օրինակ։ Պարզվեց, որ ամիսներ շարունակ Քրնիչը դատարան բերում էր ընդամենը մի երբ ուզում էր հիմնավորեր, թե ինչ է տեղ ունեցել 2008 թվական փետրվարի 23-ին խորհրդակցության ժամանակ, ինքը դատարան բերում էր ընդամենը մեկ ցուցմունք, գիտեք, ոնց ցուցմունքը, և այդ ցուցմունքի հիմա վրա փորձում էր այլ արշակ կարակցություն։ Եվ այդ ցուցմունքի հիմա վրա դատարաններին փորձում էր համոզել, որ տեսեք, փետրվարի 23-ին Պարոն Քոչարյանը ասել է, որ Վահագնից արտակարգ դրություն է լինելու Հայաստան։ Այսինքն լավ, մի կողմ լթողնենք, թե ինչ աստիճանի անհետետություն է այդ ցուցմունքի մեջ գրված, որովհետև մենք բոլորս գիտենք, որ փետրվարի 24-ին արտակարգ դրություն Հայաստան չի եղել, արտակարգ դրության հատկանիշներ գոնե մեկը գոնե մասամբ չի եղել։ Բայց Քրնիչը ցուցմունքը վերցրած, անընդհատ եկել է դատարան, դատարաններին ներկայացրել է ցուցմունքը և դատարաններն էլ ցուցմունքի հիման վրա ենթադրել են, որ այո, կա հիմնավոր կասկած, որ այդպես էլ եղել։ Հիմա քրեական գործունեությունից ծանոթանում ենք, տեսնում ենք, որ այդ նույն խորհրդակցության ներկա գտնված 12 անձ յուրաքանչյուրը պնդում է, որ այդպիսի բան չի եղել։ Հիմա եթե Քրնիչը դատարանից թաքցնում է 12 հոգու ցուցմունքները, հա, և բերում են ընդամենը մի հոգու ցուցմունք, որպեսզի կարողանա պարոն Քոչարյանի կալանավորմանը հասնել։ Ինչ կուտակ ասել, ինչ վտանգ ես պահում, ինչ է հաճախ։ Ինքը չի բերում դատարան, մենք էլ քրեական գործունեություններին տեղյակ չենք, գիտեք։ Մինչև 50 օր առաջ, երբ հայտարարվեց նախաքրքրության ավարտի մասին, մինչև այդ պահը մենք քրեական գործունեություններից տեղյակ չենք։ Եվ Քրնիչը այդ նյութերը չէր բերում, մենք չգիտեինք, որ այդպիսի նյութեր կա քրեական գործում մեջ։ Հիմա Քրնիչը բերում է մի ցուցմունք, որով ինչ-որ չափով, շատ աննշան չափով իր ասածը միգուցե և հիմնավորվում է, և թաքցնում է, որ գոյություն ունի 12 ցուցմունք, որով իսպար հերքում է այդ մի ցուցմունքը։ Հիմա միթե այս արարքը ավելի լավ արարք է, քան այն, ինչ ինքը վերագրում է մի ուրիշ Քրնիչի, որ ասում է, դու պարտություններ ես թաքցրել կամ փոխել։ Իսկ ով ասեց, որ ցուցմունքներ թաքցնել ավելի լավ բան է, քան պարտություններ փոխել։ Այսինքն մենք տեսնում ենք, սկսել ենք տեսնել արդեն քրեական գործունեության ծանոթանալով, թե ինչ տեխնոլոգիաներ, ինչ անօրինական տեխնոլոգիաներ են գործադրված մի գեր նպատակի իրենց համար, գեր նպատակի հասնելու համար։ Իսկ իրենց գեր նպատակն է պարոն Քոչարյանին բարեկամությամբ հնարավորությամբ երկարացնել։